Առաջերտին պետք է ասեմ, որ հրաշալի փողոցներ ունենք հիմա, ճիշտ է, մեքենաները շատ են, բայց փողոցները լավ ունեն, լուսավորված, կանաչապատված, մեր Երևանի թաղամասերը ավելի շատ են, մաքուր, ավելի լավ, ծաղկապատված, մեծերի համար սադերը շատ են ընդեղ, այգիները շատ են, այդ այգիները մտնում եմ քեֆս գալիս է, մաքրությունից, անկեղծ ասած ծառերի մշակումից, այսպես բաները, նստարանները դրած մարդիկ նստում են, հանգստանում են, այդքան նստարան ես Հայաստանում չեմ տեսել ոչ մի անգամ, որ դրած է, ինչ որ ճիշտն է, ճիշտը պետք է խոսանք, դե ինչ որ տեսնում եմ, ես հետ եմ ասում, եսի նկատի չունեմ, որևիցե մեկին պաշտպանելու կամ ինչ որ հակառակ ձևի փնովելու, հրաշալի քաղաքապետ է, շատ լավ քաղաքապետարանը, հրաշալի իրագործանում է շատ լավ։ Բաբովյան փողոցի վրա եմ մեծացել, մեր իմ տունը Սայատնովը համար առաջինն էր, կոչվում էր Զորաբյան փողոցը, մեր բակում ապրել են շատ հայտնի մարդիկ, դրա համար ես Բաբովյան փողոցը ինձ համար դա պատմություն է, դեղ Երզինգյանն ապրել, գեներալ Արատովն ապրել, Արա Սարգսյանն ապրել, քանդակագործներ, տարագրոսը, խելացի մարդիկ են ապրել, Դանել Բեկյանները, Զաքարյանները, Ավետիքյանները, դրանք Մուսելյանները, դրանք հայտի մարդիկ էին այն ժամանակ, դրա համար Բաբովյան փողոցը Երևանի սիրտն է, եվ շատ հրաշալի սիրուն սարկացա, մենակ ես շատ կուզեի, որ Բաբովյան փողոցի մի քանի հատ պուլպուլակ դրվի, որովհետև իսկական պուլպուլակները Բաբովյան փողոցի վրա էր, պուլպուլեն ժամանակ պրոսպեկտը չկա, դե հիմա շատ շատերը չգիտեն Երևանը, Երևանը ես գիտեմ, Երևանը ինչքան լավ քաղաքապետներ ենք ունեցել, քաղաքապետներն են սարքել, քաղաքը քաղսովետի նախագաներ սարքում, որ հիմա կոչվում է քաղաքապետ, հիմա ես Տարոն Մարգարյանին համարում եմ լավագույն Հայաստանի պատմության մեջ լավագույն քաղաքապետների շարքում, որտեղ շատ հրաշալի աշխատում է, ես հիշում եմ դեռ Ավանի կողմերը, այդտեղ թաղապետեր ինչքան տարբերում էր քաղաքից, մեր Երևանից տարբերում էր իրա թաղապետ լինել ժամանակ, հիմա էլ քաղաքը սիրուն ծաղկապատված, նայ մեզ լուսավորված, ամեն ինչը տեղին, ավանդույթները դժբախտաբար փոխվում են կամաց-կամաց, ափսոսում եմ, ես ժամանակակիցը շատ լավ բանա, բայց պետք է հիննել չմոռանանք, այսինքն մենք մեզ չմոռանանք, մեր պապերին չմոռանանք, մեր տրադիցիաները չմոռանանք, մնանք հայ, հատկապես հայ աղջիկները, երիտասարդ, հայ տղաները, հրաշալի սերունդ ունենք, բայց որոշ շեղումներ կա, որ դա ես իմ տեսողության դաշտով, իմ հասկացողությամբ չեմ ընդունում, հայը պետք է մնա հայ, աղջիկը պետք է մնա հայ աղջիկ, տղան պետք է մնա հայ տղա, որ տարբերվեն բոլոր ազգերից, առաջներում, որ մենք Ռուսաստան ենք գնում, դե մեր վարդասաման Թումաս չէր, իմ 18-20 տարեկան հասակս եմ ասում, մենք տարբերում ենք բոլորից, ասում են Արմյանի, օ, հայաստանցիներ են նրանք, Վերանը միշտ բարձր է, դա պահում ենք մենք, ուրիշ ոչ մեկը, մենք ամեն մի մարդս, մենք եթե մեր երկիրը սիրում ենք, մենք պետք է պաշտպանենք մեր լեզուն, մեր տրադիցիաները, մեր ամեն ինչը մենք պետք է պաշտպանենք, մենք պետք է գեղեցկությունը ստեղծենք հայի, մենք հայերս, ինքներս, ամեն մարդ պետք է մտածի, որ փողոցով գայլում ես, սիգարետը ծերիդ գետին չգցես, եթե մի տեսնում ես մի մեծահասակ կնոջ օգնես կամ տղամարդու պապիկի օգնես, քաղաքապետը և քաղաքի ապրող ժողովուրդը պետք է իրար ճիշտ հասկանան, մենք մի քիչ սիրում ենք բամբասել, բամբասկոտ ենք դարել վերջի տարիները, ես մի 20 տարիա սկսել եմ բամբասել իրար բան, բայց ամենատգեղ բանն է, ավելի լավ է, որ իրար հարգելով գեղեցիկ նստեն կլոր սեղանի շուրջ, հարցերը լուծեն սիրուն, քաղաքավարի ժողովուրդն էլ ուրախանա, բավականություն ստանա, իսկ քաղաքն ու քաղաքապետարանը, դրանք քաղաքացին ու քաղաք Երևանցին ու քաղաքապետարանը, դրանք պետք է շատ իրար հետ լավ հարաբերության մեջ ունենան, ուր աղբյուր պետք է նման պետք է լինեն։
իրար ճիշտ հասկանան։ Քաղաքապետան ինչ որ հնարավորություն ունի անում ամ ինչև վերջ։ Ուրեմն եթե լավ բաներ անում են, պետք է չմոռանանք։ Պետք է գույներով խոսենք, սևին սև ասենք, սիպտակին սիպտակ ասենք, ոչ թե սևին ասենք կարմիր, կարմիրին ասենք սիպտակ։ Էդ էլ սիրուն չի։ Պետք է գնահատենք իմ կարծիքով քաղաքապետի եւ քաղաքապետարանի աշխատանքը եւ հասկանում ես, մտածում եմ, որ լավագույններից մեկը Տարան Մարգարյանն է։